Աֆղանստանի արևելքում Պակիստանի հետ սահմանին ուրբաթ առավոտյան օտարերկրյա երկու կին լրագրողի վրա հրազենային հարձակում է եղել։ Լրագրողներից մեկը մահացել է։ Նա ամերիկյան AP գործակալության ֆոտոթղթակից Անժա Նիդրենգաուսն է, որը գլխի մահացու վնասվածք է ստացել AP թղթակից Քեթի Գենոնի հետ մեքենա նստելու պահին։ Քեթին թևին հրազենային երկու կրակոց է ստացել։ Նա վիրահատվել է, վնասվածքը մահացու չէ։ Հարձակումը տեղի ունեցել, երբ լրագրողները փորձում էին Աֆղանստանի խոս նահանգի Թանայ շրջան քվեաթերթիկ հասցնել։ Կրակոցներ արձակողը ոստիկան է եղել, որը ձերբակալված է արդեն։ Հիշեցնեմ, նախագահի շաբաթ օրը կայանալիք ընտրություններից առաջ Աֆղանստանն ուժեղացրել է անվտանգությունը ի պատասխան Թալիբան շարժման հնչեցրած սպառնալիքների։ Մոտ 200,000 ոստիկան է տեղակայվել երկրով մեկ Թալիբանի հնարավոր հարձակումները կանխելու համար։